Lısmı, normal lısmı. Eskom mu, bıstağa var lısmı maçı. Zahı, verimleri. Aytıra esasım lısmı, düzayn esan. Verimleri. Lısmı, minçeme, zayrı. Ha. Eskom mu, verimi. Estek çe, veri. Ամենա ծայրը, շատ լավ։ Ուրեմն մեր կանանց անունով այստեղ բոլոր մեղադրանքները հնչել են եւ սրանք ուզում եմ կետ առ կետ արձանագրեք ժողովուրդ։ Կետ առ կետ լրագրողներին էլ եմ խնդրում, բոլորին կետ առ կետ արձանագրեք յուրաքանչյուրը, որպես ես մարդիկ լսեն, տեսնեն եւ այս ստախոսությամբ պատասխանելու, փակցնելու իրենց այս կամ այն պատին ոչ մի հնարավորություն չունենան։ Դրան դեռ մի մասն էին, ընդամենը մի մասը։ Վերջին արարը, ժամանակահատվածով վերջին արարը հունիսի 12-ն բոլոր տեղերում, բոլոր հնարավոր վայրերում յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր հայ մարդ իրենց էջերում լինի, որտեղ լինի, հունիսի 12-ը հավասար է մարտի 1-ին, այս մարդկանց ճակատից այդ խարանը պիտի դուրս չգա, պիտի դուրս չգա, պիտի դուրս չգա։ Այո, հունիսի 12-ը նոր մարտի 1-ը մեր կյանքում։ Ուղակի օրեն այն մարտներ բացակայում բեմից, ով մարտի 1-ին աղաղակում էր ասելով երկաթներ վերցրեք, ոստիկաններին ջարդեք, սիրտս, հոգիս փառավորվելը, ես ինչ ժողովուրդ եք դուք, ուղակի դա էր բացակայում միայն։ Բայց նույն գործողությունը, նույն կերպով, նույն հոգով դրսևորած այս մարդը իրագործեց նաև այսօր։ Իրագործեց այս անգամ գտնվելով այս պարիսպների թիկունքում։ Եվ այո, ունիս 12-ը հավասարը զորը ուղակյորեն, այն ինչ որ գործել է, այն ինչ որ գործել է։ Եվ միար բացառիկ մեղավորը առաջին հերթին ստախոսնը Նիկոլ Փաշինյան անունով։ Նրա փոչից կախված մնացած բոլոր մունետիկները, ովքեր խոսել են այդ մասին, ի մասնավորի ոստիկանապետը, որ կոնկրետ ներկա էր իրադարձրել Կիզակետում եւ նրա շուրջը գտնվող բոլոր նրանք, ովքեր այդ հրամանը տվել են, նրանց հետ միասին նաեւ բոլոր այն ոստիկանները, ովքեր իրագործել են այդ ապորինի հրամանը։ Սրա մասին իմ քիչ հետո խոսեմ, որովհետև առաջիկային մենք նաև իրավական գործընթացներ ենք սկսելու, բոլոր այդ դեմքերը արձանագրված են, դեմքերը արձանագրվում են, վավերացվում են, նույնականացվում են, եւ յուրաքանչյուրը ամենապստորին աստիճանում գտնվող ոստիկանից մինչև ամենաբարձր, պետք է պատասխան տան դրա համար իրավական դաշտում։ Ես գիտեմ, որ բոլոր տեսակի խոչընդոտները ամեն ինչ անելու են, որպեսզի ոչ ոք խուսափի պատասխան տալ, բայց տալու եք պատասխանը, պետք է այդ գործընթացները սկսելու են, շատ շուտով, մի քանի օրերի ընթացքում սկսելու են։ Եվ մենք դրանից հետ չենք կանգնելու, եւ թող լսեն ոստիկանները, թող լսեն բոլոր շարքերի։ Ես ասել եմ ու ասում եմ ու կրկնում եմ, դուք արյունով եք հացը ուտում ձեր, ուզում եք նեղացել, չեք ուզում մի նեղացել։ Ինձ անուկատ ասել են, սրպազան մի ասա, մեղք են, տղերքը մեղք են, մեղք չունեն, մեկ վարկյան։ Ես մինչև ամսի 12-ը ժողովուրդ փորձել եմ տարանջատել ոստիկանությանը, ոստիկաններին, ամբողջ այն խուլիգանական ներդրված խմբերից, որոնք գործում են, փորձել են
ամբողջ ջանք եմ թափել։ Հակառակ նրա, թե ինչը տեղ ունեցել մեր աչքերի առջև։ Անընդհատ ասել եմ 30-40 հոգու մարդ ծեծողները դրան ոչ թե ոստիկանները, խուլիգաններ են, փողոցում դրանց ոչնչացնում են ուղակի։ Փողոցում այդ մարդկան զուտ փողոցային իմաստով եմ ասում, փողոցում տեղի ունեցողի ընդհանրապես կյանքում այդ մարդկանց չեն արգում 30 հոգու մարդ ծեծելու։ Եվ անընդհատ փորձել եմ ասել՝ տարանջատեք այդ խուլիգանական խմբերին, մի կողմ դրեք, տղեր, դուք նրանք չեք, ինչ ձեզ ներկայացնում են մեզ, այսինքն ժողովրդին և ձեզ, այս մի քանի հոգին իրար են գցել, որպեսզի իրար բախվենք և իրենք հաճույք ստանան է դրանից, հաճույք ստանան է արյունից։ Անընդհատ խնդրել են տարանջատվել, բայց չէ, ոնց կարող ես նայել մարդու, որ վահանով արվածում է օրինակ իր դիմաց կանգնած աղջկա գլխին։ Ինչպես, ի՞նչ պատճառաբանություն ունի այդ մարդը, այդ վահանով կանգնած ոստիկանը, հետո էլ գնան ուրախանան, իրար հետ զվարճանան։ Ես նաև վիրավոր ոստիկաններին եմ տեսել, վստահեցնում եմ ձեզ, ամենաչնչին վնասվածքներն են ունեցել նրանք և հավանաբար իրենց անփութության պատճառով են ունեցել նրանք։ Տեսել եմ պատշկամբում ուրախանալիս, ժպտալիս, խնդալիս, հենց հիվանդանոցի պատշկամբում տեսել եմ բոլոր վիրավորում ստացածներին, երբ խոսել եմ, բոլորը նույն պատմություններն են պատմել, ժողովուրդ, սա պայմանավորված չի կարող լինել, նույն պատմությունները, նույն ծեցի ջարդի, նույն հայհոյանքների, նույն խոշտանգումների, նույն վայրագությունների պատմությունները, սա պայմանավորվածությունը, որտեղ առանձին պալատներում և հիվանդանոցներում գտնվող մարդիկ նույն պատմությունը պատմող, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ համակարգի մեջ է դրված դա, և ովքեր այդ համակարգի մեջ գործում են, այո, արյունով են իրենց հացը ուտում։ Իրավապահ համակարգը ամբողջությամբ լցված է այս ապօրինություն ասելը մեղմ բառը, այս հանցագործությունները արդարացնելու, քննչական կոմիտե, դատախազություն, ոստիկանություն, մնացած բոլորը, այսքան մարդիկ կան կալանավորված, մեկ ոստիկանի նկատմամբ անգամ որևէ ձևով, որևէ կերպով վարույթ գոյություն չունի, քննություն էլ գոյություն չունի։ Ժողովուրդ, մինչև 3 գիշեր, մինչև 3 գիշեր ոչ մի դատական բժիշկ չի այցելել վիրավորում ստացած մարդկանց, 4 օր անցել, մինչև 3 գիշեր ոչ ոք չի այցելել, սա ինչ է նշանակում։ Քնիչներ այցելել են, բայց դատաբժիշկներ չեն այցելել։ Ամենաթեթև քերծվածքի պարագային առաջինիս Վարկյանին թե քնիչը գնում, թե դատաբժիշկը գնում, այս պարագային մարդկանց վրա նռնակներ նետած ուղղակի հանցագործների կողմից ոչ մի դատաբժիշկ չի այցելել, սպասելով հավանաբար, որ այդ վերքերը եւ այլն չորանան կամ ինչ լինեն, եւ հետո գնան ասեն, դե թե վնասվածներ են, բա մարդու ձեռքը կտրված, ոտքը կոտրած, լրագրողներ ջարդված, լրագրողներ ունենք, Աբրահամը Գասպարյան, Վազգենը, ազգանուն Վազգենի չեմ հիշում, ոտքերը կոտրած, գլուխը կոտրած, այդ մարդիկ ինչ են, ով են այդ մարդիկ, արժեք չունեն ընդհանրապես։ Պարզվում է, որ ոչ, ոչ ոք արժեք չունի։ Այդ պատճառով եմ ասում, որ մեր երկրում որևէ քաղաքացի պաշտպանված չի, որևէ քաղաքացի, որ որևէ ապօրինության դիմաց կկանգնի, կասի, այս ինչ բանը երևի թե սխալ են, ուրեմն թող իմանա, որ այդ իսկ Վարկյանից ինքը այլևս ծեցի, խոշտանգումի, նռնակների տակ մնալու ենթակա է։ Սա է մեր երկրի պատկերը այսօր, եւ բոլոր նրանք, ովքեր լուր են, նրանք այդպես լուր էլ կմնան ողջ կյանքը, գերված, ստրկացած, ծնկած, առանց պատվի ու արժանապատվության, թող պատճառաբանություններ չբերեն որևէ տեսակի, սրան էլ կանդրադառնում են։ Ինչ է տեղի ունենում, այն մեծ-մեծ խոսող գործարաններին եմ ուզում դիմել, ինչ է տեղի ունենում, ձեր ընկերներին ճնշում են, ձեր ընկերների վրա հարձակվում են, հարկային ու չգիտեմ հազար ու մի այլ պատճառաբանություններով,
Բայց սոց նրա համար, որ մարդիկ որևէ կերպով արտահայտվել են, որ այս շարժման կողմնակից են, այսինքն որ շարժման, ճշմարտության մասին, հաշտության մասին, ինքնամաքրվելու մասին, սրբագրվելու մասին, ուղիղ կյանքով պատվով ապրելու մասին շարժման, հայրենիք չհանձնելու շարժման, արժանապատվություն պատիվ ու հայրենիք ունենալու շարժման, այս շարժման են աջակցել, դուք որ գործարարներ եք, նրանք բոլոր ովքեր գլուխներն առել պատերի ծակից ներս են մտել, դուք ձեր ընկերներին գոնե պաշտպանեք, ձեր ձայնը բարձրացեք գոնե իրենց համար, ձեզ էլ է ազնելու, տղեր և աղջիկներ, ձեզ էլ է ազնելու ամեն ինչ, հստակ հիշեք, նայեք Արցախը, հիշեք ձեզ, ձեզ էլ է ազնելու, ուղղակի ազնելու է, այսօր ինչ ծառայություններ եք մատուցում իշխանություններին, չգիտեմ, բայց արժանապատիվ հայ գործարարի համբավ ունեցող մարդիկ իրավունք չունեն լուր մնալու, դո շարժումին մի աջակցեք, ձեր ընկերներին աջակցեք, որոնց հետ ամեն ճանապարհ անցել եք կյանքում։ Թշնամին մեզ սահմանին է սպառնում, ներսի թշնամին էլ այստեղ, բայց մենք վախենալու տեղ չունենք ոչ էլ նահանջելու։ Այո, այս մարդիկ մարդասպաններ են, հոգով են սպանում մարդկանց, ֆիզիկապես են արձակում մարդկանց վրա, ամեն գնով, եւ դեռ ամոթն էլ չունեն, այդ բառն էլ արդեն ավելորդ է ասել, մեզ են վերագրում, որ մենք դավադրությամբ փորձում ենք արձակվել իրենց վրա, հատուկ կերպով ծրագրած սպանություններ անում, դրանցից մեկին մոտ օրերս դատի ենք տվել, դատի ենք տալու իրավական ճանապարհով ամենավերջին պատժին արժանացնելու համար։ Երեկ էլ տարբեր հմեկ կոչված թյուրիմացությունը հանրային, Իմիջայլոց, Իմիջայլոց, բոլոր գովազդատուներին եմ ասում, մեկիկ մեկիկ հայտնաբերվելու եք դուք հմեկում եղած, եվ այո, պետք է հանրային պախարակման ենթարկվեք, որ աջակցում եք հմեկ կոչված ուղղակի արդեն թշնամական խողովակ դարձած այդ միջոցին, հանրային հեռուստատեսում, ոչ մի հանրային հեռուստատեսությունը գոյություն չունի, այս մարդկանց ուղղակի խողովակն ու խարոշչա մեքենան, եւ ամբողջ երեկվա ընթացքում, առաջօրվա ընթացքում կարծելով, որ մենք դադար ենք առել, վերջացել ենք, մեռել ենք, ինչ ենք եղել, չգիտեմ, ամբողջ իրենց քարոշչա մեքենայը վարձակվել են, ինչ ասել, գիտեք, այս շարժումը նախ ամենայն հայոց կաթողիկոսն ամենալկտի ձևով փորձելով արձակվել, ամենալկտի աստիճանով, իրենց չեղածալով անկենսագրություն մարդիկ, ոչինչ մարդիկ ուղղակի արձակվել, երկրորդ պարագան, մեզ ինչ են ասում ժողովուրդ, հավանաբար իրենց պատվիրատուների պահանջները չեն կատարել, դրա համար էլ ճղաձգումների մեջ են, ես մի խորհուրդ եմ տվել իրենց ողջ կյանքում, հայելի պահեք, հայելի, ձեր պատվիրատուներին էլ գիտեն, ձեր տերերին էլ գիտեն, ամեն ստացած լուման էլ գիտեն, այն որ հարկայինները չեն գալիս ձեր հեռուստաընկերություններն ու մնացած բոլոր մութ գործարքները քննելու, դա էլ գիտեն, ամբողջությամբ ծայրի ծայր, ձեր կենցաղավարությունն էլ գիտեն, ձեր կողմնորոշումներն էլ գիտեն, ամեն ինչ, կողմնորոշում ոչ գաղապարական, մնացած ուղղությունները, ուրեմն ես շատ գնահատում եմ այն բոլոր իրավապաշտպան կազմակերպություններին, կառույցներին, քաղաքական միավորներին, կուսակցություններին, ովքեր եւ հատկապես իրավապաշտ առաջին անգամ լինելով ասում եմ, ինչ որ արել են ճիշտը, գնահատականը մեր կողմից տրվում է, ինչ որ սխալը նույնպես, որոնք չեն լռել միջազգային եւ վերջինը այդ շարքին նշանավոր Lemkin Institute-ն էր, Amnesty International, հայկական, Հայաստանից նաեւ իրավապաշտպան կազմակերպություններ, ովքեր իրական մանրակրկիտ գնահատականը տվել են հունիս 12-ին տեղի ունեցած դեպքերի, դրանից ավելի ինչ եք ուզում, դա էլ որևէ կողմնորոշում չունեցող մարդիկ են,
որևէ եւ մեծ մասն էլ ընդ որում այս կամ այն ձևով աջակցել են այս իշխանություններին, բայց մարդիկ վեր են կանգնել, խոսել են ճշմարտության մասին, բոլոր իրավական գնահատականները տալով։ Եվ դա ուղղակի խարանն է, խարանը, փաստաթուղթը, որ իրենք ինչ ուզում են բարբաջել, միևնույնը չի անցնելու։ Եվ մեզ ինչ են ասում, ռուսական նորից վերադարձել են հին արարին, ռուսական գործակալն է, Ռուսաստանի ծառան է, էլ ինչ իմանամ ինչ, ինչ ուզես ասել են։ Ասեմ ձեզ որտեղից է գալիս ժողովուրդը, ասեմ գաղտնիքին, շարժման սկզբից, գաղտնիք չի, թող ինձ ներեն, գաղտնիք չի, որ այս շարժումը կամ ինձ առաջին իսկ օրվանից կապել են երկրորդ նախագահին եւ ռուսական գործակալական ցանցերի կամ կառավարության հետ։ Ասեմ որտեղից է գալիս։ Այո, ասեմ, հիմա կասեմ։ Ուրեմն այս մարդիկ մեզ ասած տեղեկություններով այս ամբողջ ընթացքում 6 անգամ սոցիոլոգական հարցում են արել, 6 անգամ, 6 անգամ, շաբաթը մեկ, պատկերացրեք քանի օր է, համարյա 45-60 օր ասեմ, սոցիոլոգական հարցում են արել, փորձել են տեսնել, թե ով ունի կամ ովքեր ունեն, ինչ կառույցներ, ինչ երկրներ, համեմատական մակարդակով եմ ասում, անտի-ռեյտինգ ունի։ Ընդ որում այդ շարքին եղել է նաև ստախոսը։ Ստախոսի պարագային հարցումները բոլոր եղել են հայհոյանքներով, բոլորը ծայրից ծայր, անկեղծ եմ ասում։ Մարդիկ կարող է հարցրել են որևէ ձևով, որ ասենք ինչ եք մտածում այս ինձ ծրագրին, ասի մարդիկ հայհոյել են, վերից վար հայհոյել են, ուրեմն եկել է հակառեյտինգ, այսպես կոչված Ռուսաստան եւ երկրորդ նախագահ, եւ որոշել են իրենց ամբողջ քարոշչությունը, թունավորումը, ամեն ինչ տանել կապել ռուսական գործակալության կամ երկրորդ նախագահի կերպարով փորձել վախեցնել բոլորին, եւ մարդկանց այդ թունավորումն են ներարկել ամբողջությամբ, առանց ամաչելու, իրենց տեխնոլոգիաները կիրառելով, առանց ամաչելու, առաջին իսկ օրվանից, ամեն օր գրեթե, ամենօրյա ռեժիմով, իրենց բոլոր հնարավոր, եւ վերջինն էլ ազգային ժողովի ամբիոնից անամոթաբար ասելով, որ այս շարժումը տեղի է ունենում Ռոբերտ Քոչարյանի եւ Գարեգին երկրորդի օրդնությամբ, նախաձեռնությամբ, չգիտեմ, գլխավորությամբ եւ այլն, եւ այլն, այսինքն այնքան են պայթել, որ հասել են ամբիոնից արդեն չդիվանալով հայտարարելով դրա մասին։ Ժողովուրդ, ձեզ վստահեցնում եմ, այս շարժումը ոչ մեկի հետ կապ չունի, ոչ հյուսիսի, ոչ արաբի, ոչ արևելքի, ոչ արևմուտքի, ոչ անցյալի, ոչ ներկայի, միայն ապագայի հետ կապ ունի, էլ էլ սրանք ասում են ապագա չկա։ Հանցագործությունների պատճառով է ծագել է շարժումը, իրենք չեն ուզում դա ընդունել, իրենց հանցագործ ներկայության պատճառով, հանցագործ, բարիս բուն իմաստով, որպեսի թաքցնեն դա, գնում են մարդկանց անուններ են բերում, նախկին նախագահների անուններ, մինչև Լևոն Տեր-Պետրոսյան են ասել առաջին նախագահ, էլ ինչ ասես ասելով, էլ կղերա ֆիոդալ, էլ Ռուսաստան, էլ չգիտեմ ինչ, չգիտեմ էլ ինչ է մնացել, որ չեն ասել սրան, եվ դուք էլ կամ Չինաստանը չեն ասել, շուտով հետը կարող է Հյուսիսային Կորեայի մասին սկսեն խոսել, ուրեմն, եւ մեր ժողովրդի շատ զանգվածներ կամ շատ մաս, մի մաս
որպեսզի ինքն իրեն թաքցնի խխունջի պես դուրս չգա բողոքելու իր իսկ հանդեպ գործված անօրինության դեմ վարակույրը դարձրել դա եւ ուզում է դրա թիկունքում պաշտպանվել չկա նման բան ուզում եք պաշտպանվեք չեք ուզում մի պաշտպանվեք չկա նման բան եւ չի էլ կարող լինել այս շարժման ակունքը միայն եւ միայն ճշմարտությունից բխած ակունքը հաշտությունից բխած ակունքը Եվ ձեր հանցագործությունների պատճառով ծնված շարժումը, ձեր հանցագործությունների, մարդասպանությունների, հոգեսպանությունների մասին է։ Տեսեք, դեր շարժումը չսկսած, անձնապես ինձ կամ մեր շարժման այսպես ասեմ, առաջնորդներին, ինչ ասես, ասեցի, մենք ասում ենք հաշտության մասին է սա, ճշմարտության մասին է, իրենք ատելության, թշնաման, անվանարկումներ, վերագրումներ, էլ ինչ ուզես, ինչ ուզես, ամենավերջին աղբը, այն մաղալը մի կողմից, այն ակվարիումը մյուս կողմից, գիտեք դրանք ովքեր են, չէ՞։ Այս ստախոսը էլ գլխադիր մյուս կողմից, այն լեզու կտրող, ականջ կտրող, չգիտեմ ով մյուս կողմից, դրա վերջն էլ կգա, ոչինչ։ Ուրեմն, ձեր ողջունեմ։ Վերջը իրավական իմաստով, հիմա կասեն մահապործը ասեն, անուղերն է։ Ասել եմ, սրանք բացի խելք չունենալը, բացի կենսագրություն չունենալը, խելք էլ չունեն։ Հոգին մոռացեք ծախված եմ ինչև վերջ, է մնացածը չեմ ասում։ Եվ այո, մեր օրակարգը չի շեղվելու, չի շեղվելու, ինչ ուզում եք անունը դրեք, համակիրներ և չհամակիրներ։ Ինչ ուզում եք անունը դրեք, մեր օրակարգը ճշմարտության մասին է, մեր օրակարգը հաշտության մասին է, լայն իմաստով, եւ այդպես էլ մնալու է շարունակվելու է։ Մինչև Վախճանը այն հանցագործությունները, որ տեղի ունենում մեր երկրում։ Այո։ Վերադառնալով միջազգային այդ բոլոր կառույցներին, հանրությանը, մեզ համար տարօրինակ չէ լայն իմաստով լռությունը, լայն իմաստով լռությունը տարօրինակ չէ, այդպես եղել է, ես ասել եմ, մենք պետք է գործենք որպես մոռացված ազգ, սա է մեր բանաձևը, մենք ենք մեր տունը կառուցելու, մենք ոչ մեկից, ոչ ակնկալիք ունենք, ոչ սպասելիք ունենք, եթե իրենք կարող են խոսել արդարության մասին, ճշմարտության մասին, թող խոսեն, բայց որևէ բան չսպասեն մեր կողմից իրենց խնդրելու, չկա նման բան, թող խոսեն դրա մասին, թող արտահայտեն բավարարը, բավականը երկակի ստանդարտներով ապրելը։ Եվ մենք ասել ենք հստակ, անհանգստանալու կարիք չունեն, այս շարժումից անհանգստանալու կարիք չունեն, հակառակը, այս շարժման հաղթանակը բերելու է վստահելի, կանխատեսելի, ամբողջությամբ արժանապատիվ գործընկերության, փող գործակցության և ոչ թե հակառակը, պատեպատ տալով, այստեղից այնտեղ փախնելով, հայերեն ասած, կցելով աջուձա, ոչ այդպիսի, իրական գործընկերությանը բերելու և ոչ թե այլ բաների, մենք շատ լավ պատկերացնում ենք և աշխարը, և աշխարի հարաբերությունները, շատ լավ, ամբողջ խորքով, մի առիթով ասել եմ, այն մարդիկ, որոնք սրանց համար պաշտամունքի առարկա են, մեր թաղի տղաներն են եղել, մենք նրանց ճանաչել ենք ոտից գլուխ, ընտանիքներով ենք ճանաչել, բայց սրանց համար պաշտամունք են, կուրկ, չկա նման բան։ Ուրեմն շարժման մասին, հետագայի մասին, գիտեմ, որ ես մի քանի օրը անընդհատ մտքերի մեջ մարդկանց եղել է ինչ է լինելու առաջիկան։ Այո, մենք այսօր նախ ուզում եմ ասել, որ այցելել ենք Եռաբլուր, այսօր 1988 թվականին սկսած ազատագրական պայքարի հիմնադիրներից, համահիմնադիրներից մեկի Իգոր Մուրադյանի հիշատակի օրն է։ Ստաբար ոչ Իգոր Մուրադյանը
ոչ իր ընկերները, ոչ նրանից առաջ խորհրդային տարիներին ԱՄԿ-ի մեր ռահվիրաները երազած չէին լինի այսպիսի Հայաստան տեսնելու։ Նրանց մղձավանջում անգամ չկար, չէր կարող լինել այսպիսի Հայաստան տեսնելը։ Եվ մենք այցելել ենք մեր հերոս նահատակ զավակներին, ովքեր շրջապատել են միմյանց, որոնց հայացքներին, ինչպես ասել են, մեր այցելությունը յուրաքանչյուր անգամ Եռաբլուրի սրբազան գագաթ, մեր բոլոր տղաների ոչ միայն Եռաբլուրում, այլ Հայաստանի ամբողջ տարածքով տարածված վեհությամբ ենք այցելում իրենց, իրենց պատճառով, իրենց համար վեհությամբ, բայց ամոթով մեր պատճառով, եւ վեհորեն, եւ ամոթով, հայացքներս չկարողանալով այդ մեր հերոսների աչքերի մեջ մխրճելու։ Եվ այո, իրենց երդումով եւ ուխտով են խոստացել մեր երկրի ազատագրումը, մեր հաղթանակի կնքումը, այդ ուխտը նաև կնքել են մեր հայրենիքի հայրերի եւ հայրենիքի մայրերի առջեւ, մեր սիրելի նահատակ հերոսների ծնողների առջեւ։ Եվ այդ ուխտով ենք մենք շարժվելու։ Այս մի քանի օրերի մենք հանդիպել ենք քաղաքական միավորների, մեր տարբեր քաղաքական միավորների, եւ շարունակելու ենք հանդիպել իրենց առաջարկներին, գաղափարներին, եւ նաեւ են ամբողջ համակարգված աշխատանքին, որը մեր առջեւ է դրվելու, որը լինելու է ավելի մասնակցային, ավելի ներառական, ավելի հուշկու, ավելի թիրախավորված, ավելի նպատակային ամբողջ գործողությունները կարգավորված, որպեսզի մենք հաշվի առնելով այն, որ մեր դիմաց կանգնած են ամեն ինչի պատրաստ մարդիկ, մեր դիմաց կանգնած են ուղղակի արյուն տենչացող մարդիկ, մենք պետք է հաճույք այս մարդկանց չպատճառենք, այդ արյան հաճույքը իրենց չենք պատճառելու երբեք, լինելու ենք ավելի կտրուկ, ավելի գործողությունները ընդարձակած եւ, ինչպես ասացի, վերադասավորված մասնակցային պատասխանատվության բոլորի կողմից։ Մեր շարժումը կանգ չի առել եւ չի առնելու։ Եվ մենք պատկերացնում ենք, որ սեփական ժողովրդի նկատմամբ նռնակներ, ռումբեր կիրառած իշխանությունը հեշտ հեռացող իշխանություն չէ, բայց հեռացող իշխանություն է։ Եվ հետևաբար այն լայն քաղաքական դաշտի կոնսոլիդացիա բառը ինչպես համախմբումը, քաղաքական դաշտի համախմբումը, տարատեսակ, տարաբնույթ, գաղափարական տարբեր ուղղություններ ու դավանանքներ ունեցող այս համախմբումը նաև մեզ թույլ չի տալիս եւ թույլ չի տա, որպեսզի այս շարժումը որևէ ձևով տատանսի կամ որևէ ձևով տատանվի։ Հակառակը էլ ավելի խորությամբ շարունակվելու։ Այսօրվա իշխանությունների, թե քաղաքական, թե բարոյական, թե իրավական գործունեությունը պարզապես, ինչպես ասացի, հանցագործությունը եւ ինքնախոստովանությունը այդ հանցագործության մասին, եւ այն միանշանակ գնահատականը ոչ միայն այսօրվա, այլև գալիք սերունդների մոտ պետք է արձանագրվի հավիտենական խարամ, որպեսի այլևս Հայաստանի Հանրապետությունում, մեր ժողովրդի կյանքում այսպիսի աղետ եւ աղետաբեր իշխանություն երբեք եւ երբեք տեղի չունենա եւ չլինի։
ինչպես ասացի, անցնող ամիսների ընթացքին, ժողովուրդ ջան, ձեր արդեն իսկ առկայությունն ու ներկայությունը վկայում է դրա մասին, մեծ աշխատանք է տարվել, մենք երկու մասի ենք բաժանում այս շարժումը, մինչև հունիսի 12-ս և նրանից հետո, և սա եթե ֆուտբոլի լեզվով ասեմ, գիտեք որ ֆուտբոլ են խաղացել, մեր երկրորդ խաղակեսնը, և մենք առաջին խաղակեսը այսպես կոչված, հասել ենք լուրջ հաջողությունների, ամենամեծ հաջողությունը այն եղել, ամենամեծ հաջողությունը, որ անկախ նրանից մասնակցում են շարժման ու ուղղակի օրեն հրապարակներում կամ ոչ, մեր ժողովրդի կյանքում հարցադրումներ են աճել, մեր ժողովրդի կյանքում արտնացման նշույններ են դուրս եկել, մեր ժողովուրդը այլևս վճռորոշ կերպով արձանագրում է, որ այսպես անպատիվ ապրել չի ուզում, պարզապես չի ցանկանում, արդեն նշեցի, որ ընդլայնելու ենք ամբողջ մեր գործունեության գործիքակազմը, մեթոդները, փողոցի հետ կապված կամ հրապարակես, փողոց չեմ ուզում ասել, որովհետև սա հրապարակը, հրապարակի հետ կապված, այս ողջ ժամանակահատվածում մենք հավաքվելու ենք օրը մեջ, հավաքվելու ենք Սուրբ Աննայի բակում, ունենալու համար թե գաղափարական զրույցներ, թե տեղեկատվական փոխանցումներ, և միևնույն ժամանակ չկորցնելու համար միմյանց հանդիպելու, մարդկային օրեն ողջագրվելու, նաև հասկանալու թե, նաև ցույց տալու համար թե ինչ ընթացքով ենք մենք ընթանում, Սուրբ Աննայի բակը մեզ համար մնալու է մեր սրբազան այս պահին հավաքավայրը։ Որովհետև այնտեղ նաև քննարկելու ենք, ինչպես ասացի, նոր որակի Հայաստան, նոր որակի երկիր ունենալու, այդ արժեքային դաշտի փոփոխությամբ, բազմաթիվ մասնակիցներով, մարդիկ, ովքեր իրենց կյանքով ու գործունեությամբ այս երկրի պետականության հիմքերն են դրել, նրա համար տկնել են, աշխատել են, արյուն են եղել բոլոր մարդկանց ներգրավումով, այդ իմաստով, ինչպես ասացին, մենք անցյալ օրն եմ նշել, մեր դիմաց կեղտոտ համակարգը գործում, ուղղակի համակարգ, մեր միամտությունը այնքան էր կամ պարզ միտքը, որ այդ համակարգը չի կրակելու իր ժողովրդի վրա, նռնակ չի նետելու իր ժողովրդի վրա, ես մի արդով այսօր լրագրողներին էլ եմ ասել այս արդով, ես մտացում էի, որ կարող են անել, բայց մինչև վերջ չէի հավատում, բայց ես մարդիկ դա էլ փաստեցին ու վկայեցին, հետևաբար այդ կեղտոտ համակարգի դեմ պետք է գործի արդար համակարգ, այս ժողովրդային շարժման համակարգը պետք է գործի, և մենք այդպես ենք հասնելու հաղթանակին, ես ամենօրյա դրությամբ բոլոր տեղերում եմ լինելու, ժողովրդի կյանքի մեջ, տարբեր վայրերում, փոքր, մեծ, նշանակություն չունի, ավելի մանրամասների մասին չեմ ուզում խոսել, որովհետև հիմնական երկու գաղափար կա, որպես ամբողջական գաղափար չեմ ուզում դրանց մասին խոսել, ուղղակի մեր գործունեությունը վկայելու և ցույց է տալու դրա մասին, մեզ համար նահանջ գոյություն չունի ժողովուրդ, երբեք մտքներով է չանցնի, որ սա այս փուլը նահանջի փուլը, ոչ, այս փուլը վերակազմակերպելու փուլը և ավելի մեծ դարձնելու փուլը, համաժողովրդական դարձնելու փուլը, և ես վստահեցնում եմ ձեզ առաջի օրվանից ասելով, մենք հասնելու ենք այդ հաղթանակին, մենք հասնելու ենք այդ երազանց հաղթանակին, մեր ձգտումները
չեն կարող ում պետը սուղակիորեն անցնել։ Ես իմ ամբողջը դրել եմ այս հաղթանակի համար եւ հաշվելու ենք եւ միասին ենք հաշվելու։ Եթե Ձեզանից յուրաքանչյուրն է դրել այս հաղթանակի մեջ իր ամբողջ ունեցածը, իր կյանքը, իր գործը, իր ստեղծածը, ամեն ինչ, իր ընտանիքը նույնիսկ, իր առողջությունը Ձեզանից յուրաքանչյուրը, եթե դուք փաստել եք դա բոլոր անգրվաններում, ձեր հավատարմությամբ, ձեր նվիրումով, ձեր արժեքներին հավատալով, եւ երբեք որևէ մեկի մոտ անկումային տրամադրություն թող չլինի ժողովուրդ, իմ մոտ չկա եւ հավատացած եմ, որ դուք էլ չունեք դա։ Այս շաբաթ օրը, այս առաջիկա շաբաթ օրը մեր առաջին լուրջ մեծ հավաքն է լինելու մեր երիտասարդներով։ Երիտասարդական հավաքն են գումարելու ժամի եւ տեղի մասին հավելյալ կիմանալ։ Ասեմ ձեզ ինչու եմ ասում տեղի մասին, որովհետեւ շատ տեղեր, հարմար տեղեր դիմել են մարդիկ, կամ լավ ասեմ զբաղված են եղել, կամ էլ խորքում վախեցել են տեղ տրամադրել։ Այս մտնոլորտն է տիրում։ Մարդիկ տեղ տրամադրելու համար վախենում են, անհասկանալի, ոչինչ, այդ վախերն էլ դուրս կգան, բայց ինչ են վախենում չգիտեն։ Եվ առաջիկա ուրեմն մեր երիտասարդների հետ հանդիպումն է լինելու շաբաթ օրը, ժամը եւ տեղը հավելյալ կասեմ, բոլոր են երիտասարդական խմբերը, ովքեր այս շարժման մեջ ակտիվ կերպով ներգրաված են, փայլուն հրաշք մարդիկ, ուղակի հրաշք, այս քանի օրն էլ ինձ հանգիստ չեն տվել, ամեն օր եկել են ասում, ուզում ենք հանդիպել, նոր գնալ, հանդիպել, նոր գնալ, օրվա որ ժամին էլ կարևոր չի, գիշերվա կեսին էլ են եկել այցելելու։ Այս տեսակ երիտասարդությունն ենք մենք, այդ ձեռքերն էլ շարժեք, իրենց ողջունեք։ Խելառների, խելառների հավաք, խենթերի, խենթերի հավաք։ Եվ այո, ուզում եմ իսկապես վերջին այստեղից հեռացողների մեջ էլ մեր այս ավանից կարոտած ճամբարը, չէ՞ մեզ համար, այս ավանից հեռացողների վերջիններն էլ իրենք էին գնացողը, ուղղակիորեն, սա ի՞նչ է նշանակում, որ այս մարդիկ ձգտում են պատի, վարժանապատվություն ունեցող կյանքի, ուզում են հայրենիք ունենալ, որին կծառայեն անսահմանությամբ, ամբողջ նվիրումով, իրենց ողջ տաղանդով, ավյունով, էներգիայով, կյանքով, ուզում են այդպիսին ունենալ, եւ մեր իրենց հետ միասին պարտավոր ենք դա վերադարձնել։ Հատուկ կերպով առանց բաժանելու եմ ասում, ինձ համար անընդունելի է, հատուկ կերպով ուզում եմ ծնկած խոնարհումով իմ հիացմունքը հայտնել, գնահատանքը հայտնել իմ արծարծիկ քույրերին ու եղբայրներին։ Ես ամաչում եմ, որ ձեզ դիմում եմ, ամաչում եմ, որ ձեզ դիմում եմ Երևանում, ամաչում եմ, որ ձեր վրա որևէ մեկը ձեռքը բարձրացնում, ձեզ տեղահանած, բնավել դարձրած մարդկանց հրամանով ձեզ վրա, թե քրեական գործ լինի, թե հատուկ կերպով հարված, հասցնող, խոշտանգող ոստիկան լինի, ես ամաչում եմ, ինձ կներեք, ժողովուրդ ջան, ինձ, եւ հատուկ կերպով եմ հիացումս եմ հայտնում ձեր նկատմամբ, որ այսքան արհավիրքի միջից անցնելուց հետո արժանապատիվ կերպով ոտքի վրա կանգնացեք, երեք էլ հիվանդանոցում արցախցի մեր, Արցախում ապրած մեր մեծ հայրիկներ ասում, ես իրավունք ունեմ ասում էլ արտահայտելու, ինձ տնա զրկել ես և չես կարող այդ իրավունքից էլ զրկել իմ կամքը արտահայտելու համար։
մենք ամբողջ մեր գիտակցական կյանքը Արցախում ենք անցկացրել։ Այդ խտացված ազատությունն ենք վայելել։ Մեր սրբարանները, մեր շիրիմներն ենք այնտեղ գուրգուրել ու պահել։ Մեր ապրող, հզոր, հայի տեսակը կրող մարդկանց հետ ենք ապրել։ Իրենց հացն ու ջուրն ենք վայելել։ Ամեն ինչ ամենաբարձր աստիճանով հյուրընկալությունից սկսած մինչև խնամքը, մեր զավակները ամբողջության մեջ ծառայություն են ունեցել։ Եվ հիմա մենք Երևանի կենտրոնում արցախցիներին պաշտպանելու մասին ենք խոսում։ Սա համազգային ամոթ է մեզ համար։ Այո։ Էլ չեմ ասում Արցախի մեր ռազմաքաղաքական ղեկավարության Բաքվի բանտում գտնվելը, մեր գերեվարված տղաները, ովքեր մինչև այսօր բանտերում են։ Այո, դա էլ է մեր ամոթը, մեծագույն ամոթն է դա։ Եվ այս բոլորով հանդերձ, այդ ամոթը պիտի դառնա նաև մեր պատասխանատվությունը, մեր կամքը, մեր նվիրումը, հասնելու և հասցնելու ճշմարտության հաղթանակին, որպեսի փոխվի մեր կյանքը, որպեսի հայ մարդը հայ մարդուն տեսնելուց ոչ թե մտածի, թե ինչպես է իրեն դավաճանելու, այլ մտածի, թե ինչ է անելու, որպեսի ես ավելի վեր բարձրանամ։ Այդպես մտածի։ Ժողովուրդ ջան, ուզում եմ համոզված լինել, որ դուք բոլորդ այսօր և վաղը այս շարժման, այս պայքարի ոչ թե զգացմունքային, այլ նաև բանական, ոչ միայն զգացմունքային, այլ նաև բանականությամբ կրողներն եք, լինելու եք և մնալու եք։ Ուզում եմ համոզված լինել դրանում։ Ես կամ ասել եմ մի առիթով, ոչ ուրացող եմ, ոչ դավաճանող եմ ձեզ։ Մենք միասին ճամփա ենք դուրս եկել և այդ ճանապարհի նշակետը մեկն է, այս ստախոսին հեռացնելը և ճշմարտության հաղթանակը տոնելը։ Այդ ճշմարտության հաղթանակը լայն իմաստով բոլոր շերտերի մեջ հաշտություն բերելն է, վերականգնելն է մեր կյանքը, ապաքինելն է մեր կյանքը, մտնելու արժանապատիվ ընթացքի մեջ և դառնալու, ինչպես մեծ բանաստեղծներ ասում, այն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, ուր մենք ուզում ենք լինել խաղաղ, ուր մենք ուզում ենք լինել արժանապատիվ, ուր մենք ուզում ենք լինել միայն կառուցող, ուր մենք ուզում ենք լինել միայն հաղթանակով, և թե ներսում, թե դրսում ներկայանալու որպես Աստծո ազգ և ներկայանալու որպես հաղթանակած ժողովուրդ։ Ուրեմն մեր պայքարը նոր թափով, նոր ավյունով, նոր եռանդով, նոր կերպերով, նոր եղանակներով, նոր դեմքերով շարունակվում է։ Շարունակվում է նաև նրա համար, որ աղետը ամեն ռոպե կախված է մեր գլխին, երեք ներքին հանդը գնացել, պատկերները ցույց տվել։ Մեզ ասում են մեր տղաներին, որ նյութական շահագրգռություն են արել։ Լսել եք ինչ է ասել։ Իմ կողմից այսինչ բանն եմ նվիրում, չգիտեմ իր կողմից ինչ էր նվիրում, ինչ-որ բան էր նվիրում ժողովրդին, անասնագոմ էր նվիրում իր կողմից, կարծես իրենց հորտնից են բերել այդ գումարները, որ իրենց կողմից են նվիրում են, այդ ձեր գումարներով իր անունովը նվիրում ժողովուրդ։
կամ ինչ եմ նվիրում, նվիրում է կամ չի նվիրում, չգիտեմ, ցանկապատը ցույց տալիս, ցանկապատ, ասելով, որ այ ահվասի գիրանցում կամ հավանաբար ոսկե պարում այսպիսի ցանկապատ են հասցրել։ Ես հարցրել եմ տղաներին, մերոնց, որ ստուգեն, տեսնեն, ինչ է տեղի ունեմ, և գիտեմ, որ հսկայական դիրքեր են անցնում հիմա։ Եվ ես աղետը շարունակվելու ես, շարունակաբար, սա չի կանգնելու ես հայրենիք հանձնելու գործընթացը, որովհետև սուտը չի դադարել, որքան սուտը շատանում է, այնքան հայրենիքը մեր փոքրանում է, և մենք ոգի բռի պայքարելու ենք այդ պատճառը վերացնելու, որպեսի հետևանքը մեր հայրենիքը չփոքրանա և դեռ հակառակը էլ ավելի մեծանա։ Ժողովուրդ ջան, չեք ուզում, չե տուն գնալ։ Այն չի չեք ուզում։ Ամեն։ Չեք ուզում իսկապես տուն գնալ։ Ամեն։ Չէ։ Ամեն, հիմա եք ուզում, էլի կասեն մահափորձ եք ծրագրել, գործուն եք տատի, մահափորձ ծրագրողներ, սայլակի մեջ երեխաներ, հղիկանայք, մեծահասակ, մեր տատիկը, լիք մարդ, կղերա ֆեոդալ դարակ, գործակալ դարակ, նարկամաններ դարձակ թմրամուններ, կներեք երբեմ եմ, անկեց եմ ասում, ժողորդ եկեք պարս բար ասեմ ձեզ, ես խոսում եմ, հետո գնում եմ, լսում եմ, ինգիս ինձ ամաչում եմ, անկեց, երբ որ երբ լսում եմ, ամաչում եմ, կյանքում, երբ եք թի, ինչ ասեմ, վերջի երազս լինել այս վիճակում գտնվել, մեղքս գալիսը, երբ ինքս ինձ թույլ եմ տալիս ստիպված երբեմն այսպես խոսելու, դժբախտաբար, դրա համար էլ կներեք, ես ասել եմ, ես ամեն ինչ հետո պտի պարոն Դանելյանի հետ քարանձը, ձեր դուք էլ, քարանձով գնանք, ճկնենք, մաքրվենք, սրպվենք, վերադառնանք կյանք, բայց քարանձով գնալուց առաջ շատ մարդիկ, մենք բոլորս զղջալու, ապաշխարելու և քաղության կարիք ունենք, ժողովուրդ, ապաշխարության կարիք ունենք, ես բոլորը տեղի ունենում մեր մեծ մեղքի պատճառով, մեր մեղքերի պատճառով, մեր ազնիվ չգտնվելու պատճառով, մեր նպատակների, մտածումների մեջ երևի երկրորդ, երրորդ, չորրորդ շահ ունենալու մտքի պատճառով, դրանք կլինեն քաղաքական դրսևորումներ, բարոյական դաշտում, որևէ դաշտում, այո, մեր հայրերը այդպես են ասում, երբ մի դժվախտություն էր գալիս մեր ժողովրդի վրա, պատմության մեջ, բոլոր մեր հայրերը վերջում իրենց պատմության արձանագրում էին, և այս բոլորը եղավ վարսն մեղաց մերոց, մեր մեղքերի պատճառով, այո, մենք պետք է սրբագրվենք, ինքնամաքրվենք, ապաշխարությամբ ու զղջումով անցնենք, դառն ճանապարհով անցնենք, որպեսի քաղցրությունը կյանքի նվիրումի կարողանանք և ճաշակել, և վայելել։ Հետևաբար, երբեմն օգտագործված խոսքերի բառերի համար հազար ներեգություն եմ խնդրում բոլորիցին, բայց դե գալու է ասելու եմ, ինչ գիտեմ, ուրեմն, ինչ էի ասում, կղերա ֆեոդալ դարձակ, հետ էլ երևի վերջնորեն Լեոից մի քիչ բաներ են կարդացել, մի էջ կամ կես, դե գիտեք, չէ պապ թագավորի մասին Ստեփան Զորյանի գրքից են ուսումնասիրել իմացը, ասեք չեն ուսումնասիրել, վերնագիրն են տեսել ունել, այդ էլ երև էդ կղերով, այդ էլ մենք են, ուրեմն կղերա ֆեոդալականն էլ,
Երևի դու ֆեոդալ ես, հա, եթե ով կաստեր, ես հատվածը երևի ֆեոդալների հատվածը։ Ֆեոդալների հատվածը ո՞ր մասն է։ Ես այն ինչքան ֆեոդալ ասած կա։ Ահա։ Նույնիսկ ֆեոդալուհիներ կան։ Ոչ միայն ֆեոդալներ, այլ ֆեոդալուհիներ։ Ուրեմն գղերը ֆեոդալ դարձան։ Վայ։ Շունչս կտրվում է, դես։ Գղերն էլ մի բան դարձրեք։ Գղերը ֆեոդալ դարձան։ Թմրամոլ դարձան։ Գործակալ դարձան։ Մահափորձ իրականացնողներ դարձան։ Էլ ինչ։ Զավթիչներ դարձան։ Ասել են դրա մասին։ Այո, նարկո բարոն ասում են, թմրամոլը բավարար։ Նարկո բարոն դարձանք, այո, դա է ուզում ասել։ Բայց դավաճան չդարձանք։ Իզգիս երկար ես ապրում։ Ուրացող չդարձանք, հայրենիք հանձնող չդարձանք, մարկանց դժբախտացնող, կյանքը ողբերգության վերացող չդարձանք։ Թշնամու առջև ծաղրանքին ու անարգանքի դիմաց ծնկած ապրողներ չդարձան։ Աշխարհի թուքումը ստացող եւ դրան չպատասխանողներ չդարձան։ Ինչ ասես դարձրեցին մեզ, բայց կապ չունի։ Երանի նրանց, ովքեր հալածվեն արդարության եւ ճշմարտության համար։ Եվ քաղցն ու ծարավն ունեն արդարության եւ ճշմարտության։ Բայց լավ քան դեմքեր ունեք ժողովուրդ։ Շատ քան։ Այդ որտեղից է գալիս։ Ամեն։ Ձեր ներսից է գալիս, ներսից։ Ձեր պատրաստակամությունից, ձեր նվիրումից, ձեր զոհաբերության գիտակցունից, զոհաբերությունը լավ բառ է, հանկարծ չասեն զոհերի մասին է խոսում, ասեց զոհեր են պետք մեզ, այդ էլ կասեմ, բառարան կա, նայեք լիքը բառարան կա, Աղայան, Աչարյան, ազգանուններն էլ ասում եմ, Google արեք, իմացեք ովքեր են։ Ուրեմն, այդ ձեր ներսից է գալիս, ձեր նվիրումից է գալիս, ձեր քաջությունից է գալիս, անվախությունից է գալիս, ձեր զոհաբերության գիտակցությունից է գալիս, ձեր սիրուց է գալիս, ձեր պատմից է գալիս, եւ այդ բոլորը ձեր դեմքերին արտահայտված են, ձեր միջի լույսից է գալիս, չկորցնեք այդ լույսը, ժողովուրդ ջան։ Բայց այն մարդիկ, ովքեր ծույլներ են չեն ծափարում, լավ չեն անում։ Ասել եմ, չէ, աչքս ամենից տեսնում եմ, հիմա ականջներս էլ եմ լսում։ Հայ հայրենիք ուրաստար, հայ Հայաստան հայրենիք ուրաստար, հայ Հայաստան հայրենիք ուրաստար։ Առաջկա օրերին նաև ես ծրագրում եմ շատ քիչ թվով մարդկանցով նաև շրջանները գնալ մեր իմ ծառայած վայրերը առաջին հերթին, որտեղ ծառայել եմ այս ամբողջ տարիների ընթացքում, և նաև սա անցյալ օրը մեր լրագրողներից մեկն է, շատ դիպուկ ասել, շատ դիպուկ։ Մեր շարժումը, մեր պայքարը չպիտի սահմանափակվի մայրաքաղաքի փոքր կենտրոնով, այստեղից մինչև Հանրապետության հրապարակ և այնտեղից մինչև այստեղ։
մեր շարժումը պիտի ծավալվի ողջ Հայաստանի տարածքով։ Եվ շատ շուտով։ Եվ շատ շուտով դուք էլ որպես մասնակիցներ այդ բոլորը ոչ միայն ականատես կլինեք, այլև ներգրավված։ Մենք, այո, մենք այս մարդկանց և իրենց գլխավոր ստախոսին, հիմա ասենք, ասեն մահապործը ասեն, դիք օր ու արև չունենան, ոչ մի ձևով, դի ամընթատ մեր շնչառությունը զգան, ամենուր, ամեն տեղ, պիտի զգան, դի մտածեն, գնան թե չգնան, դուրս գան թե դուրս չգան, ինչպես մինչև այսօր տեղի է ունեցել, ինչպես այստեղիցը փախստական դարձել, ինչպես կառավարության նիստերն են խոխել, փախստական դարձել, եւ մնացած բոլոր դեպքերում։ Մենք ենք լինելու մեր երկրում, թե արտաքին աշխարհի հետ, թե ներքին աշխարհում օրակարգ թելադրողը։ Մենք համարելու ենք, որ Հայաստանի Հանրապետությունը, համարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի իշխանություն չունի, այդ պարզապես մի խումբ են, մի խումբ, խմբակ, որոնք գործում են մեր հաշվին և մեր կյանքի հաշվին։ Եվ այդպես պիտի, այդ տրամաբանությամբ պիտի գործենք մեր ամբողջ գործունեությունը։ Այո, ոստիկանությունն էլ ժամանակ ունի զղջալու, շատ ժամանակ ունի զղջալու, ես ասել եմ, ուղղակիորեն ունիս 12-ի դեպքերը, այդ ամբողջ արավիրքը, որ գործել են բոլորով, ոչ մի առանձին անուն չկա, մենք անունով մի գուցե ընդունենք, բայց եթե իրենք այդ համակարգի միջից են գործում, կատարում են հանցագործի հրամաններ, իրենք էլ մասնակից են այդ հանցագործության։ Այո, շատ պարտ